եք արդյոք ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի ձերբակալման մասին? Դե հա, լսել եմ, հա, գիտեմ։ Չեք լսել։ Դե լսել եմ, որ ինչ որ Ավստրիայում զավոդ ունի, չգիտեմ ինչ ունի։ Տենց շատ չեմ խորացել, ճիշտ ասած։ Ով ուզում ան, ես չգիտեմ Գագիկ Խաչատրյանն ով, բայց պատասխան պետքա տա։ Կոռուպցիոն շուր սկանդալների մեջ է ներքաշված աղել, ապօրինի հարստացել է այդքան բան։ Մնացածը քննությունը կպարզի, ես ոչ դատախազ եմ, ոչ էլ դատավոր։ Լսել եմ, որ կալանավորել են չարաշահումների համար, չնայած անցած տարիներին են խոսում դրա մասին։ Ինչ եք կարծում նրա դեմ առաջադրված մեղադրանքների մասին։ Հա, բոլորը հերթով պետք է պատասխան տան։ Հերթով մեր դարը քրդինքը, որ իրանք կերել են, այսօր բոլորը հերթով մեր դաշանորերի պատասխանը տալու են։ Գագիկ Խաչատրյաններ մնացած մյուսներն էլ երթով պատասխան տան։ Պետքա չմարսել։ Դացելի ով ասես մարդ կտա կսպանի կամ կթալանի, կգնա իր համար հանգիստ կապը։ Եթե կա հանցակազմ ցանկացած երկրում, պետք է շարունակեն ձերբակալությունները, եթե կա։ Չեմ կարող ասել, ոնց որ խաղալիք լինի, բռնում ու բաց են թողնում, չգիտեք, ճիշտ է, սխալ, մարդ չի կարողանում կողնորոշել, իսկապես դա այդպես է, թե չէ։ Իսկ եթե ապացուցեն իսկապես ինքը կարողացել այդքան մախինացիաներ անել, թող պատժվի, ինչու ոչ, ու բոլորը անխտիր։ Չէ, պետք է մարդ իր արածի համար պատասխան տա։ Դա եթե ապօրինի են տեղ ունեցել գործողությունները նրա կատարմամբ, պետք է ձերբակալվի, կարծում եմ։ Կառավարությունը պետք է հետ նայի և անօրինությունները բացահայտի միանշանակ։ Այի հայքը պետք է շարունակել, եթե ճիշտ է ձերբակալությունը գտնում են, որ չարաշահումները իրոք կան, պիտի ձերբակալվեն, հանուն մեր ժողովրդի բարեկեցությամբ։ Միանշանակ պետք է այդպիսի մարդիկ պատժվեն օրենքի ամբողջ խստությամբ, որտև դրա համար ենք պայքարել, որ մեր Հայաստանում տիրի շատ բարի մթնոլորտ, որպեսզի չարաշահումներ չլինեն, որպեսզի մեր ազգը վերջապես ունենա այն Հայաստանը, որի համար պայքարելա։ Եթե ապացուցված է հստակ օրենքի սահմաններում, որ չարաշահվել է, իհարկե պիտի գրեն պատասխանատվություն, բայց պիտի ամեն ինչը լինի օրենքի սահմաններում, միանշանակ։ Այս վիճակից, որտեղ որ կանգնած է երկիրը, ինձ թվում է հետ գնալու տեղ չունենք։ Պետք է շարժվել առաջ միանշանակ, թե ինչ է պետք անել իր օրենքի խախտումների վերաբերյալ, միանշանակ պարզը, որ պետք է նաև իրենց հետևանքները կրեն։ Ով կեղտոտա պետք ամեն ինչ որ պետք է, չի կարելի այդ աստիճանի մարդկանց նսեմացնել, չի կարելի, անկեղծ եմ ասում, մարդիկ տուն չունեն ապրելու, երեխեքը սոված, չգիտեմ, զավոդներ տներ, չգիտեմ ինչեր են անում, լավ են անում, բայց այդ պետք է մաքուր ձևով անում։ Եթե իրոք հանցակը գործվելա բոլորը, անկախ նրանից ես կլինեմ, դու կլինես, բոլորս պետք է պատժվենք։ Եթե այսպես փոշացած արդյունք չլինի, թույլ են տալիս, չեմ ասի, մտածված անկարողություն, թույլ են տալիս իրանց գործարարի մաքրան, որ կալանավորեն, որ հեշտ պրծնեն։